Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ Ադրբեջանը շարունակում է հապատեհեկատվություն տարածել։ Նոյեմբերի 3-ի լույս 4-ի գիշերը Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակ չեն բացել, ընդգծել է պաշտպանական գերատեսչությունը։ Արարատ Միրզոյան ընդունել է Հայաստանում Եվրամիության դիտորդական կարողությունների առաքելության ղեկավար Մարեկ Շչիգելի գլխավորած պատվիրակությանը։ Միրզոյանը ներկայացրել է Ադրբեջանի ագրեսիայից հետո տարածաշրջանում ստեղծված անվտանգային իրավիճակը Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման, Լեռնային Ղարաբաղի հակամարտության հանգուցալուծման վերաբերյալ հայկական կողմի դիրքորոշումները, նաև կարևորել է Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը Հայաստանում, համոզմունք հայտնելով, որ այն իր նպաստը կբերի տարածաշրջանում կայունության և խաղաղության հաստատմանը։ Մարեկ Շչիգելը շնորհակալությունը հայտնել հայկական կողմին Եվրամիության քաղաքացիական առաքելությանը ցուցաբերած աջակցության համար և ներկայացրել է իրենց գործնեության շրջանակն ու առաջկա աշխատանքները Հայաստանում։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հրամանագրով Արտակ Բեգլարյանը ազատվել է պետական նախարարի պաշտոնից, այդ պաշտոնում նշանակվել է Ռուբեն Վարդանյանը։ Նորանշանակ պետնախարարին տրվել են լայն լիազորություններ։ Արցախի նախագահի գրասենյակից հայտնում են, որ պետնախարարը կհամակարգի առողջապահության, արդարադատության, արտաքին գործերի, գյուղատնտեսության, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի, սոցիալական զարգացման և միգրացիայի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների, քաղաքաշինության, ֆինանսների և էկոնոմիկայի նախարարությունների գործնեությունը։ Վարդանյանին վերապահվել են նաև պետական վերահսկողական ծառայության պետի, կադաստր և պետական գույքի կառավարման կոմիտեի, նյութական վնասների հարցերի կոմիտեի, պետական եկամուտների կոմիտեի, պետական տեսչությունների կառավարման կոմիտեի, ջրային կոմիտեի նախագահների գործնեության համակարգման գործառույթները։ Կապանում կայացել է միասին Սյունիքի համար աշխատաժողովը, որը կազմակերպել է Սյունիքի մարզպետարանը։ Միջոցառման մասնակցել են Սյունիքի մարզում ծրագրեր իրականացնող միջազգային կազմակերպությունների, Հայաստանում հավատարմագրված դեսպանությունների, մարզային և գործադիր իշխանությունների ներկայացուցիչներն ու Սյունիքի մարզի համայնքների ղեկավարները։ Ներկայացվել են Սյունիքի մարզի զարգացման ռազմավարական ուղղությունները առաջիկա 5 տարիների համար, որոնք կարող են միջազգային գործընկերների համար հիմք դառնալ մարզում նախատեսվող առաջկա ծրագրերը մշակելիս։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Հայաստանում Միացյալ Թագավորության արտակարգ և լիազոր դեսպան Ջոն Գալագերին։ Հանրադարձ է կատարվել առաջկայում Շարմել Շեյխում կայանալիք ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության մասին շրջանակային կոնվենցիայի համաժողովի օրակարգային թեմաներին։ Նախագահը ներկայացրել է Հայաստանի ակնկալիքներն ու դիրքորոշումները համաժողովից, ինչպես նաև նշել, որ Հայաստանի Հանրապետությունը հանձնարու է ինչպես Եվրամիության և միջազգային գործընկերների հետ կնքած պայմանավորվածությունների, այնպես էլ Փարիզյան կոնվենցիայով առանձնացած պարտավորությունների կյանքի կոչման հարցերում։ Դեսպան Գալագերը նշել է, որ Մեծ Բրիտանիան մշտապես պատրաստակամ է հնարավորինս աջակցել Հայաստանին կանաչ տնտեսության, գյուղատնտեսության արդիականացման և հարակից ոլորտներում բարեփոխումների իրականացմանը։ Խորհրդարանում շարունակվում են 2023 թվականի պետբյուջեի նախագծի քննարկումները։ 2023 թվականին նախատեսվում է իրականացնել Արցախի Հանրապետության առանձին շրջաններից տեղահանված ընտանիքների համար բնակարանային մատչելիության ապահովման պետական աջակցության միջոցառում, որը հնարավորություն կտա առանձին շրջաններից տեղահանված ընտանիքներին ձեռք բերել բնակելի անշարժ գույք կամ կառուցել անհատական բնակելի տուն։ Այս ծրագրի համար 2023 թվականին բյուջեով նախատեսվել է 2 միլիարդ դրամ, այս մասին ասել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը Նարեկ Մկրտչյանը, խոսել է նաև հաջորդ տարի կենսաթոշակների բարձրացման մասին։ Կենսաթոշակային ապահովություն ծրագրի մասով
Այդ թվում նաև կուտակային հատկացումների մասնակցի կենսատուշակային հաշվին։ 2023 թվականին նախատեսվել է 422 միլիարդ 304 միլիոն 770 հազար դրամ։ 2022 թվականի նկատմամբ աճը կազմել է մոտ 9.9%։ 2023 թվականի կանխատեսումներին հաշվի են առվել կենսաթոշակային ապահովության ոլորտի հիմնական ցուցանիշների 2022 թվականի սեպտեմբերի 1-ից բարձրացված չափերը և դրանց 2023 թվականի ընթացքում նախատեսվող բարձրացումների ու կենսաթոշակային օրենսդրության մեջ կատարվելիք ռեֆորմերը։ Մասնավորապես կանխատեսումներում հիմք են ընդունվել հետևյալ ցուցանիշները. Նվազագույն կենսաթոշակի չափը 31,600 դրամ, մինչև 01.09 2022 թվական 28,600 դրամի փոխարը։ Իսկ 2023 թվականի հուլիսից նախատեսվում է նվազագույն կենսաթոշակը հասցնել 36,000 դրամի։ Աշխատանքային կենսաթոշակը հաշվարկվելու համար հիմնական կենսաթոշակի չափը 21,000 դրամ, 18,000 դրամի փոխարեն, իսկ 22 թվականի հուլիսից նախատեսվում է հիմնական կենսաթոշակի չափը հասցնել 36,000 դրամի։ Աշխատանքային ստաժի 1 տարվա արժեքը, ուրեմն 2022 թվականի հուլիսից ժամանելով 525 դրամ, ներկայիս 500 դրամի փոխարեն։ Այս առումով ասելով նախատեսվում է կենսաթոշակային օրենսդրությամբ վերանայել կենսաթոշակների հաշվարկման բանաձևը ստաժի համար սահմանելով ընդհանուր 1 արժեք։ Զինվորական կենսաթոշակը հաշվարկելու համար հիմնական կենսաթոշակի չափը 20,000 դրամ, 18,000 դրամի փոխարեն։ Զինվորական ծառայության 1 տարվա արժեքը 2023 թվականի հուլիսից ժամանելով 1750 դրամ, ներկայիս 1600 դրամի փոխարեն։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայողի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափը առաջին խմբի հաշմանդամի համար հասցնել 50,600 դրամ, ներկայիս 46,000 դրամի և մինչև այս տարվա սեպտեմբեր 43,000 դրամի փոխարեն, երկրորդ խմբի հաշմանդամի համար հասցնել 41,400 դրամ, ներկայիս 36,000 դրամի և մինչև այս տարվա սեպտեմբեր 33,000 դրամի փոխարեն, իսկ երրորդ խմբի հաշմանդամի համար 38,000 դրամ, այժմ գործող 33,000 դրամի, որը մինչև 2022 թվականի սեպտեմբերը 30,000 դրամ էր։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի մահացած զոհված զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի չափը հասցնել 38,000 դրամի, ներկայիս 33,000 դրամի և մինչև սեպտեմբեր եղած 30,000 դրամի փոխարեն։ Արդյունքում նախատեսվում է, որ 23 թվականի հուլիսից աշխատանքային կենսաթոշակի միջին ամսական չափը կկազմի շուրջ 50,000 դրամ, ներկայիս 46,500 դրամի և մինչև սեպտեմբեր 43,500 դրամի դիմաց։ Զինվորական կենսաթոշակի միջին ամսական չափը 23 թվականի հուլիսից կկազմի շուրջ 89,000 դրամ, ներկայիս 80,900 դրամի դիմաց։ Պետական եկամուտների կոմիտեն չհայտարարագրված շարժիչային յուղի Հայաստան ներմուծման փորձ է բացահայտել, հարավային մակսատում վարչությունում հարուցվել է վարչական վարույթ։ Պետական եկամուտների կոմիտեի հարավային մաքսատուն վարչությունը, մշտապես իրականացնելով պայքար ագարակ պետական սահմանի անցման կետով Հայաստանի Հանրապետություն ապօրինի ներմուծվող ապրանքներ հայտնաբերելու ուղղությամբ, բացահայտել է հերթական իրավախախտումը։ Օրերս Իրանից Հայաստան ժամանած իրանական բեռնատարի նկատմամբ իրականացված մաքսային հսկողության շրջանակում մաքսային զնման է ենթարկվել որպես նավթային բիտում Հայաստանի Հանրապետություն ներմուծված և հարավային մաքսատուն վարչությունում հայտարարագրված ապրանքը։ Զնման արդյունքում կասկածներ են առաջացել, որ ներմուծված ապրանքը չի հանդիսանում նավթային բիտում։ Նշանակված փորձաքննության արդյունքում պարզվել է, որ Իրանից Հայաստան տեղափոխված ավելի քան 25 տոննա քաշով ապրանքն Իրանից ներկայացնում է շարժիչային յուղ։ Դեպքի կապակցությամբ հարավային մաքսատուն վարչությունում հարուցվել է վարչական վարույթ Հայաստանի Հանրապետության մաքսային օրենսգրքի 203-րդ հոդվածի հատկանիշներով։ Վարույթի շրջանակում պարզվել է, որ նշված իրավախախտման արդյունքում տեղի է ունեցել ավելի քան 20 միլիոն դրամի չափով մաքսային վճարների պակաս վճարում։ Հաշվի առնելով, որի հայտ են եկել Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 290-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության հատկանիշներ, նյութերը տրամադրվել են Պետական Եկամուտների Կոմիտեի քնչական վարչություն։ Պետական Եկամուտների Կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Ազատության հրապարակում Սպենդիարյանի անվան օպերայի թատրոնի հարակից տարածքում այսօր տեղի ունեցել դիրիժոր կոմպոզիտոր Ռոհան Դուրյանի Արցան հուշակոթողի հանդիսավոր բացումը, որին մասնակցել են վարչապետ Փաշինյանը, տիկնոջ հետ նախագահ Խաչատուրյանը, բարձրաստիճան այլ պաշտոնյաներ, արվեստագետներ։
Հարցան հուշակոթողի գաղափարը պատկանում է Վահան Վարդապետյանին, քանդակագործ է Գետիկ Բաղդասարյանն է։ Հանդիսությունը վերնագրվել է Օհան Դուրյանի երրորդ վերադարձը։ Իսկապես շատ ուրախալի առիթ է եւ պիտի ասեմ, որ պատիվ եւ ուրախություն եմ ունեցել, բայց դա երևի նաեւ ինչ որտեղ թերություն է մայստրո Օհան Դուրյանի հետ գրեթե հավասար շփվել այս պատերից ներս եւ այս պատերից դուրս։ Դա իրականում թերություն է, որովհետեւ ճիշտ բալանսը կլիներ, որ ավելի շատ շփվել պատերից ներս, քան թե պատերից դուրս այս հրապարակում։ Շատ կարևոր է Օհան Դուրյանի ներկայությունը, այսպիսի ներկայությունը ազատության հրապարակում, որովհետև կարծում եմ այս ներկայությունը Օհան Դուրյանի ազատության հրապարակում, ավելի ճիշտ հենց այստեղ, խորհրդանշում է իր ներկայությունը եւ պատերից ներս, իր ներկայությունը պատերից դուրս։ Կարծում եմ Օհան Դուրյանի ներկայությունը այստեղ խորհրդանշում է նաեւ մեր բազմաթիվ քաղաքական գործընկերների ներկայությունը այս հրապարակում։ Մարամ Սարգսյանի ներկայությունն են գծում, Վահագն Խաչատրյանի ներկայությունն են գծում, Վահրամ Դումանյանի ներկայությունն են գծում։ Իսկապես հոյակապ տեղ, հոյակապ կոմպոզիցիա է ստացվել եւ ես դրա համար շնորհակալ եմ։ Վավերագրական ֆիլմ կա Օհան Դուրյանի մասին, 19-ն է, չէ՞, այդ ֆիլմը նկարահանել։ Երբ այդ ֆիլմի մեջ փորձի ժամանակ Օհան Դուրյանը կարճաթև շապիկով եւ ես նրա այդ բազուկների, այդ մկանուտ տպավորիչ բազուկների այդ աշխատանքից ու տեսքից ես ցնցվեցի, որովհետեւ կներեք, այդ սմոկինգով կամ ֆրակով Օհան Դուրյանը տեսանելի եւ ամբողջությամբ հասկանալի չի։ Այդ մերկացած ձեռքերի, այդ բազուկոտ այդ ձեռքերի, այդ անհասկանալի, բայց միևնույն ժամանակ գրավող շարժումն է Օհան Դուրյանը։ Այլ արձան Օհան Դուրյանը եթե ունենար, համարեք, որ դա Օհան Դուրյանի արձանը չէ։ Եվ ես շնորհավորում եմ նաև այս մտահղացման հեղինակին, եւ ես շնորհավորում եմ, շնորհակալություն եմ հայտնում մտահղացումը իրականացնողին։ Այսքանը կհանդիպենք ժամը 18-ին։